Օրակարգում առաջին հարցը համայնքների ղեկավարների սուրբ պարտականությանն է վերաբերվում, սեփական եկամուտների հավաքագրման գործընթացին։ Ստեփանավանու մարզպետի պահանջով Լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաշ Պապոյանը խոսեց հավաքագրմամբ աչքի չընկնող համայնքների մասին։ Շարքը բացում է Կուրթանը. 1.384.000 դրամի կարգի, որից 849.000 դրամ հողի հարկի գծով, Եթե մենում Սվերդլով համայնքը պլանավորված 4.978.000 դրամի դիմաց կատարվականը կազմել է 3.352.000 դրամ, հետամնում 1.626.000 հողի հարկի գծով, Սվերդլով համայնքը պլանավորված 3.427.000 դրամի դիմաց կատարել է 2.181.000 դրամ և պլանային ցուցանիշից 1.246.000 դրամ հետամնում։ Հողի հարկով մտահոգիչ է նաև Գյուլակարակ համայնքը, Պլանավորված 2.127.000 դրամի դիմաց հավաքագրվել է 856.000 դրամ, իսկ 1.270.000 դրամ պլանից հետ։ Եվ Ագարակ համայնքը պլանավորված 690.000 դրամի դիմաց կատարել է 90.000 դրամ, այսինքն 602.000 դրամ հետամնում։ Մոտ 10 միլիոն դրամով թերակատարվել է եկամուտների հավաքագրման գործընթացը Տաշիրի տարածաշրջանում Սառչապետ, Միխայելովկա, Ձյունաշող, Պետրովկա, Բաղախփյուր, Արձնի, Պրիվոլնոյե և Սարատովկա համայնքների արդյունքները մտահոգիչ են։ Թումանյանի տարածաշրջանից էլ մտահոգիչ արդյունքներ են արձանագրել Թումանյան, Ալավերդի քաղաքները, Շնող, Հաղպատ, Ճոճկան համայնքները։ Մեկ էր ամեն այդ բանա, գույքար, նա պատճառել նա, որ սեպականը տեր մեկ էր անտարել Հուսաստան դաշնությունը, ես էր գրեկտարը չի գալիս, հարգներ չի մուզում։ 1.600.000 դրամ, հա, գույքար չի գալիս, հարգը հարտոգոսով ես կլ Մարզպետը պահանջեց կարճամկետներում վերականգնել բաց թողումները, նշելով, որ կառավարությունն ու մարզպետարանը աջակցելու են այն համայնքներին, որոնք առավել պատասխանատու են սեփական եկամուտների հավաքագրման հարցում։ Ինչ պետք չի, որ մենք 130-140% հարկի կատարում ապահովենք, բայց 30-40% հողի հարկի։ Մենք պետք է ունենանք ճիշտ սեփական եկամուտների հավաքագրման մոտեցում։ Եվ եթե դուք ճիշտ կարողանաք ձեր բյուջեները կազմել, մենք նմանատիպ խնդիրներ չենք ունենա։ Եվ այս առումով պետք է դուք լուրջ հետևություն անեք։ Ընդամենը այսօր ու վաղնա մնացե, եւ այն բացն էլ մնացածը մյուս ամիսներին պիտի բերեք փակել։ Օրակարգում երկրորդ հարցը Գարնան գյուղատնտեսական աշխատանքներն էին պետական աջակցության մաչելի գներով սերմացու և դիզվառելիքի հետ կապված բոլոր հարցերին մարզպետը խոստացավ մի քանի օրվա մեջ հստակ պատասխաններ տալ։ Բնականաբար ցանկացած հարց, երբ որ խորհրդակցության ժամանակ բարձրացվում է, մենք հետևողական ենք լինում և պետք է փորձենք շատ կարճ ժամանակում այդ հարցերի լուծումը տալ, որովհետև հատկապես այն, ինչ վերաբերվում է Գարնան գյուղատնտեսական աշխատանքներին, ժամանակի խնդիր ունենք և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր օգտագործողները, մեր գյուղացիները այս աջակցությունից ժամանակին օգտվեն։ Կհացրտահարության վնասից խոսելով նշվեց, որ մարզում այն կազմում է 1000 հեկտարից ավելի տարածք, որն ընդգրկում է Ստեփանավանի, Թումանյանի, Օձունի և Տաշիրի տարածաշրջանները։ Եվ անկեղծ ասած, մենք փորձեցինք գարնանացանով այդ բացը լրացնել, բայց ինչպես ես հասկացա խորհրդակցությունների ընթացքում, այս տարի այդ բացը լրացնել հնարավոր չի և մենք գյուղատնտեսության ոլորտում աշնանը բերքահավաքի ժամանակ իստում է ցածր բերքատվություն կունենանք նախորդ տարիների հետ, եթե համատենք։ Վարչապետի մարզեր կատարած վերջին այցելությունների ժամանակ համայնքների բնակիչների կողմից բարձրացվել էին խնդիրներ, որոնք պարզվում է որևէ կերպ չեն ներառվել տվյալ համայնքի հնգամյա զարգացման ծրագրում, չեն կազմակերպվել կամ էլ թերի են կազմակերպվել հանրային քննարկումները, ծրագրերի գերակշիռ մասն ավելի շատ կարիքների թվարկում է, քան տնտեսական զարգացման ու բիզնես խթանման գործոն, ասում է Արթուր Նալբանդյանը։ Արդյունքում մարզի ընդամենը 4 համայնքի ծրագիր արժանացել կառավարության հավանությանը։ Մարզպետը հորդորեց մտածելակերպ փոխել, բնակչին պետք է շահագրգրել շահույթ ստանալու համար, ծրագրերը լրամշակելու համար դեռ ժամանակ կա, դրան բիզնես ուղղվածություն հաղորդելու համար էլ պետք է աշխատել, հարկ եղած դեպքում մարզպետարանը խորհրդատվությամբ կօգնի։ Մարզպետարանի ցանկացած բաժին ձեր տրամադրության տակ թե խորհրդատվական, թե մեթոդական
ցուցումներ տալու համար, այնպես որ համատեղ պետք է ճիշտ աշխատենք, եթե ուզում ենք, որ համայնքում բան փոխվի գլոբալ առումով, պետք է աշխատենք, ի վերջո մեր մարզը 5 տարի հետո, համայնքը 5 տարի հետո ուր է հասնելու, այս տեմպերով որ գնանք, ինչ որ բան փոխելու ենք, թե չեն փոխելու, իսկ փոխելու ենք մեր 5-ամյա զարգացման ծրագրի առաջարկությունը, բայց սա ձեր սուրբ պարտականությունն է, ոչ թե պետք է սпасել վարչապետը կամ մարզպետը գան համայն դեսեն, որ տեսնեն սա տեղ չի գտես խնդիրը, մենք էլ ասենք այ քանի որ դուք տեղյակ չեք կամ տեղյակ եք, այս խնդիրը ձեր 5-ամյա զարգացման ծրագրի մեջ չկա, կառավարությունը չի ֆինանսավորել, այնպես որ իմացեք, ցանկացած խնդիր, եթե դա հրատապա համայնքի համար, պետք է տեղ գտած լինի 5-ամյա զարգացման ծրագրերի մեջ։ Մարզի զարգացման գերակայություններից մեկը համարում ենք զբոսաշրջությունը և որքանով է հարիշ ճանապարհներին մարզի պատմամշակութային արժեքների տարածքում բնակավայրերում հանդուրժել աղբն ու աղտոտությունը, հարց է բարձրացնում մարզի ղեկավարը, 107 համայնքում 300 աղբանոց կա, մարզպետի պահանջը խիստ է, հետևողական լինել, բացատրական աշխատանք տանել բնակչության շրջանում, չզլանալ, վարչական պատասխանատվության ենթարկել կարգազանցներին։ Ուսենց եթե շարունակվի աղբանոցների քանակը կավելա, մեզ ուղղակի չի սազմում, թվում է թե մենք շատ մաքրասեր ազգ ժողովուրդ ենք, մաքրասեր ենք, բայց մենակ մեր տան ներսում, տանից դուրս որևէ մեկս մաքրություն չենք սիրում, տունը մաքրում է կամ տրամերձը մաքրում է, աղբը վերցնում շպրտում ցանկապատից դուրս, շատ մաքուր են իբրտեն, դա նրանից է, որ մենք սեփականության նկատմամբ, այսինքն մենք չենք կարողանում տարբերենք, որն է մեր սեփականությունը, որը չէ, ներ է 4 պատը չի մեր սեփականությունը, մեր սեփականությունը ամբողջ համայնքն է, մարզն է, այս երկիրն է մեր սեփականությունը, այ եթե սեփական աչքով ոնց որ մեր տան գույքին ենք նայում կամ մեր բնակարանին ենք նայում սեփականատիրոջ աչքով, եթե մենք կարողանանք նայենք սեփականատիրոջ աչքով նայել մեր համայնքին, չենք կեղտոտի, չեն փչացնի ուղղակի, եւ մեզ վայել չի համայնքի ղեկավարները, վայել չի ուղղակի, որ մենք մեր 4 անկյունը, մեր սեփական տունը մաքրուպայենք, աղբութափենք ճանապարհին, այս առումով բոլոր կարուսներին հանձնարարական տրված։ Մարզի ղեկավարը համայնքների ղեկավարների ուշադրությունը հրավիրեց նաև գործադրի վերջերս որդեգրած ազգ բանակ հայեցակարգին, որ իրագործման արդյունքում մարմատապես բարեփոխվելու է երկրի պաշտպանության համակարգը, մարզպետ Նարբանդյանը կոչ արեց լրջորեն ուսումնասիրել պաշտպանության նախարարի կողմից ներկայացված նախագծերը, դպրոցների կոլեկտիվների հետ քննարկել, նրանց մեջ շահագրգռվածություն սերմանելու ուսումնառությունը ռազմական ուսումնական հաստատություններում շարունակելու համար։ Արտակնախորհրդակցությունների ընթացքում անդրադարձ եղավ նաև համայնքների խոշորացման ծրագրին, նրա կարևորությանը և նոր սպասվելիք խոշորացմանը, որն այս անգամ կդգրկի Ստեփանավանի տարածաշրջանը, ծրագիրն այժմ քննարկման փուլում է։ Սա մեր հերթական աշխատանքային խորհրդակցություններն էր տարածքներում և բնականաբար մենք պարբերաբար փորձում ենք արտագնախորհրդակցություններ անցկացնել և այն կուտակված հարցերը, որ կան այսօր, փորձում ենք քննարկել համայնքի ղեկավարների հետ, դրան զուգահեռ նաև կային կառավարությունից որոշ հանձնարարականներ, որ մենք պետք է անպայման համայնքի ղեկավարների միջոցով այդ հանձնարարականները կյանքի կոչենք։ Օրակարգային հարցերի ձատ մարզպետը լսեց համայնքների ղեկավարների հուզող տարաբնույթ բազմաթիվ հարցերը, տալով պարզաբանումներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան, Տաշիր, Ալավերդի։